Դատախազությունն է նման պահանջ ներկայացրել։ Նախ կխնդրեմ ձեր դիտարկումներն այս առնչությամբ, ինչ միտում կա դռնփակ ռեժիմի, բացի այդ պահանջը, և նաև տեղեկություններ էին տարածվել, որ դատավորը, որը քննում է այս գործը, բարեկամական կապեր ունի, քաղաքական սանիտական կապեր ունի Սասուն Խաչատրյանի հետ, և հենց Սասուն Խաչատրյանի շնորհիվ է նա այստեղ դատավոր, արդար դատաքննության ակնկալիք կա այս պարագայում։ Վերջի հարցից կանք, ես այդպիսի չափանիշներով երբևէ դատավորի դատարանի աշխատանքին գնահատական չեմ տվել, դատավորի աշխատանքին հնարավոր է գնահատական տալ միայն դատավորական համապատասխան ավտերը կողոքարկելով, ես մնացած հարցերի մասով որևէ դրոշում չունեմ պատասխանելու, ինչ վերաբերում է այդ գախի նյութերի հետ կապված դռնփակ դատական ռեժիմը պահպանելուն, ապա կարծում եմ միակտուրը ենթադրաբար կարող է լինել հանրային ճնշումից խուսափելու դրականիջոցների, ասենք խուսափանումից խուսափելու հանգամանքը, որը պարզ ենք, ինձ թվում է, այդ մասով էլ մենք հաջողություն ունենում ենք դատարանում։ Այս պահին այս դատարանը անհասկանալի վաճառականություններով մերժեց մեր ինքնօգտությունը, բայց ամեն դեպքում մյուս դատական նիստերի ընթացքում էլ ես ամեն դեպքում ամեն ինչ անելու եմ, որ օրինակ Գրիգորի Խաչատրովի պահպանման միջոցի պահպանման փոփոխման տարբերացման հարցը քննարկվի դռնբաց ռեժիմով և հանրապետության մասնակիցների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Շնորհակալություն։